Պարոն Թաթոյան, ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում համագործակցության համար և բարձր եմ գնահատում ձեր կատարած աշխատանքը, հատկապես Տավուշի մարզում։ Հիմա մի խնդրի մասին եմ ուզում խոսել։ Ուրեմն 30 տարի առաջ այսօրը, մայիսի 6-ին, Կոլցո օպերացիայի շրջանակներում տեղի ունեցավ մի ոչրագործություն, որտեղ ոսկեպառի գյուղի մատույցներում, անտառներում մեր նոյեմբերյանի ոստիկանությունը շրջափակվեց և 24 ոստիկաններից 11-ը տեղում զոհվեց։ Մնացածները գերին կան, առևանգվեցին ադրբեջանական բանտեր, որտեղ 3-ը այնտեղ սպանվեց կտանքների հետևանքով։ Հիմա մի խնդրի առաջ ենք կանգնել, որը մինչև այժմ չի լուծվում։ Ողջ մնացած և գերեվարված մեր ոստիկանները չունեն ոչ մի կարգավիճակ։ Նրանց վրեց դեռևս չի հանվել դատվածությունը։ Ես այս խնդրով դիմել եմ և արդարադատության նախարարությունը և դատախազությանը, բայց սա այլ տեղի չի շարվել։ Խնդրում եմ ձեր մասնակցությունը այս խնդրի լուծման համար։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կարևոր հարցը Կոլցո օպերացիայի հետ կապված առիթով տվելով ես էլ նշեմ, որ այո, դա ադրբեջանական հայատյաց թշնամանքի քաղաքականության հետևանքներից էր, որ ուղեկցվեց դաժանություններով, սպանություններով, անմարդկային վերաբերմունքով, ունեզրկումով, և դա մտածված, այդ փաստերի ուսումնասիրությունը վկայում է, որ դա շատ մտածված քաղաքականություն ու քայլեր էին։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցների կարգավիճակին, շատ լավ, սա անկեղծ պետք է ասեմ, սա նոր խնդիր է բոլորովին, որ դուք բարձրացրիք կոնկրետ այս հարցը, իհարկե սիրով պատրաստենք, ինչով կարողանանք մարդու իրավունքների պաշտպանի իրավասության շրջանակներում անպայման նպաստելու համար, խնդրի լուծմանը նաև ուսումնասիրենք, հասկանանք հարցի էությունը։ Արձագանք։ Պարոն Թաթոյան, ես պատրաստ եմ կազմակերպել այդ հանդիպումը մեր ոստիկանների հետ և կարծում եմ, որ ուշակի հաջողություններ կհասնենք։ Եվ պարոն Միրզոյան, կխնդրեի ազգային ժողովի խորհրդարանն էլ անդրադառնար, ինչ որ ձև հիշատակեր այս նշանակ։ Ես ասեմ, որ մենք նաև Տավուշի մարզում ունենք բաժին, մեր բաժնի աշխատակիցները նույնպես կապի մեջ կլինեն, այո, ես անձամբ էլ սիրով իհարկե պատրաստ ենք հանդիպել, քննարկել բոլոր հարցերը։ Մեր կողմից էլ պարոն Ալեքսանյան, առաջարկում եմ խոսենք, հասկանանք, որ նա առավել պատշաճ լուծումը, պատշաճ ձևակերպումները գտնենք, անենք։